Բարև ձեզ, պարոն Ծառուկյան։ Եվ էր թրաչիկ ջան, որ դու բայղուշ չես, բարև ձեզ։ Պարոն Ծառուկյան, ինչքան ժամանակ է ուզում եմ ձեզնից հարցազրույց վերցնել, բայց չեմ կարողանում ձեզ գտնել։ Աչիկ ջան, հերիք չի մարդուս շարովանեք, ասիք թե ոս կարող դու Ծառուկյանի մանգաս ու չգտնես, եղբայր ջան։ Պարոն Ծառուկյան, քաղաքական դաշնում վաղուց չեք երևում, իսկ հնարավոր է 23 թվի ընտրություններում այս կամ այն կերպ ձեզ տեսնենք։ Աչիկ ջան, այդպես դու ասում ես 23 թիվ, չէ՞, բայց միջով 23 թիվը գալը հազարում մի հատ հարց կա։ Ասիք թե համապատասխան կգա 23 թիվը, կհասկանանք, երբ որ կուսակցությունը ինձ կասի, համապատասխան ես էլ ձեզ կասեմ, կհասկանանք, թե չէ դրել եք 23 թիվը, 23 թիվ ինչքան կարելի է։ Իսկ նոր քաղաքապետ ունենալու դեպքում հնարավոր է նորից տեսնենք շեյխեր, դուքսեր, կոմսեր, արքայազներ Երևանում։ Իհարկե հնարավոր է, աչիկ ջան, իրենք որ զվարթնոցում իջան, մինչև առինչ հասնելը Երևանի մեջով են անցնելու, չէ՞, ես տենես կտենակ էլի։ Ասում են նոր կոյրուն եք ձեռք բերել, լավ է, իրեն լավ է պահում, իսկ դուք իրեն լավ եք պահում։ Այ բանասիր, Ծառուկյանից լավով պետի նայի առյուսներին, ասենք թե իմ առյուսներին որ տենաս, կուզենաս… Լավ, լավ, պարոն Ծառուկյան, եւս մեկ հարց, իսկ ինչ էիք անում այս կողմերում, եթե գաղտնիք չէ։ Ներկայացման տոմս էի առնում, աչիկ ջան, ոնց որ ասում են ձեռք բերում, դե ասենք թե Ծառուկյանին ինչ ես ասում ձերի հրավիրը, համապատասխան ներկայացման անունը դրել են թիվ 23, ասենք թե խելք ունենային կդնեին թիվ 8, եղբայր ջան, բայց թիվ 23, թիվ 23, իրանք գիտեն։ Ներեցեք, իսկ երբ է ներկայացումը։ Ուրեմն դեկտեմբերի 24-ի և 25-ին է, այս 24-ի տոմսերն է, վերցրու դու կգնաս, ես է իմ համար 25-ի կվերցնեմ, որ անկարս մի ամիտ էլի քեզ ռաշ չգամ, շագալցում, շագալցում։ Սիրելի հանդիսատես, նոր ամանորյա ստենդափ կատակերգություն, թիվ 23, դեկտեմբերի 24-ին և 25-ին, ժամը 19:00-ին, սիրով կսպասեմ ձեզ Սունդուկյանի անվան թատրոնում։ Շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը, որպեսզի միասին դիմավորենք թիվ 23-ը։